Ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Ինչպես տեսնում եք, այսօր էլի խաղում ենք Grow Garden։ Չգիտեմ խի անդադ լեգենդար ձու է ծախվում։ Չգիտեմ խի։ Բայց մենք պետք է կառնենք, ես արդեն ունեմ քանի հատ լեգենդար ձու։ 8 հատ լեգենդար ձու, Mythical 2 հատ ունեմ, Բիգն ինչ որ տուրից ես вообще չգիտեմ։ Ուշադիրները կնկատեն, որ ես իմ այգին լրիվ փոփոխել եմ։ Ոստեղ ավելացել է մեկ հատ Beanstalk։ Գառու։ Ստեղ բերել դրել եմ իմ բոլոր խաղողները։ Ստեղ բոլոր բիբարները, մոտավորապես 13 հատ բիբարներն են։ Ստեղ բոլոր կակաոները են, որ ասում են ամենակիչն է ծախվում։ Էդի։ Ես ձեզ ուզում եմ ցույց տամ, ես չեմ կարող ասեմ։ Այս կակաոն, որը երևի հենց հիմա ծախեմ, 1 միլիարդ, 2 միլիարդ կաշխատեմ։ Հանում ենք ֆավորիտից և Rainbow Pointed, այսինքն մեգրեին, Frozen Shocked, շատ լավն է։ Ոյ։ Ժողովուրդ ջան, վիդեոները հիմա հաստատ ավելի շուտ դուրս կգան, որովհետև ես կարեցել եմ ակաունտները տեղափոխել և հիմա ես էլ այն հեռախոսով չեմ նկարում, այլ ճիշտ նկարում չէ, որ վիդեո գցում։ Այլ այն հեռախոսով անում, որ հեռախոսով որ վիդեո եմ նկարում։ Իսկ առաջ տենց չէի անում, մի հեռախոսով վիդեո էի նկարում, ուղարկում էի մյուսին, հետո ավելի արագ դուրս կգա, որովհետև ավելի շուտ կընկնի։ Ժողովուրդ ջան, մեկ վայրկյան։ Ժողովուրդ ջան, ներողություն։ Գնամ մի հատ, երկու հատ mythical ձուն է բացեմ։ Եթե Red Fox տա, ասենք կարող հենց հիմա գնա ինչ-որ մեկի այգից, Red Fox-ը շանսը մեկ ու քանի տոկոս է, ինքը կարող է, ասենք կարա գնա իմ դեմի այգուց, իհարկե որը չկա, բայց որ մտնեմ սովորական սերվեր կլինի։ Կարա մտնեմ իմ դեմի այգին, օրինակ, մտնեմ դեմի այգին, այս դրա սերմ գողանա, բերի ինձ տա։ Կամ էլ, օրինակ, այս ամեն ինչի սերմ կարա, բացի այն նրանցից, որոնք որ այս սեզոնում չկան։ Այսինքն Candy Blossom, Moon Blossom, Candy Blossom ես ունեմ։ Ուղղակի մի հատ մարդ է ինձ տվել այդ Candy Blossom-ը, հեսա։ Երեք հատ ավելին ասեմ։ Ամենալավը այս մեկն է։ Հեսա, խնդրեմ։ Մյուսը Moon Blossom մեկ է ունեմ, հետո մի հատ, հետո եղբայրս է տվել։ Նա, նա, Ահա, հեսա։ Հեսա Moon Blossom-ը։ Այդ Moon Blossom, քանի որ էլ չի կարելի ստանալ, դրացի ինչ չի կարելի, մեկի Candy Blossom, որը որ չի կարա, չի կարելի ասել, այսինքն, օրինակ, ժողովուրդ, նայեք, այստեղ ինչ ծախվում է, այսքան բան որ ծախվում է, դրանցից որ մեկը մոզի կարա գնա բերի ինձ։ Մուսան Red Fox-ն և ամենավատ բանը։ Ժողովուրդ, կարող ա մայրիկս բացի էս մեկը իմ տեղը։ Հա։ Մի րոպե։ Ժողովուրդ ջան, ես չտեսա ինչ ընկավ, եւ ընկավ էս էլի բան, ինչ էր սրա անունը, մոռացա արդեն։ Լավ, չեմ հիշում։ Մաուսը մուգն էր, չէ՞, ոնց որ։ Հա։ Ահա։ Ոչինչ։ Ես հիմա էլ Night Action բացում, որտեվ ունեմ 8 հատ, ու դրանից ամենալավ բանը որ կարա ընկնի, էդի ռաքուններ ինչ է, ռաքուններ ինչ է, էդի կարա ընկնի, էդի սենց ասեմ, գնում ուրիշի այգուց բաներ ա գողանում, բերում տալիս ա քեզ։ Կարող գնամ մեկի այգուց Քենզի բլուզ եմ գողանա։ Պատկերացնում եք, ասենք գնա, ես ունենամ գնա մեկի այգուց Քենզի բլուզ եմ գողանա։ Շատ ավես կլինի։ Ես էլ ինչ շատ լավ ունեմ, ինչ որ շատ լավ է, ես այնց սրտիկ եմ դրել վրան, որ հանկարծ չվերցնեմ։ Հերթ ձև ցույց տամ։ Վերցնում եք սրտիկը ձեռնես, էլ սա սրտիկած բաները ցույց է տալի։ Ժողովուրդ, այդ վիդեոն, այդպես վիդեո կար, որ վիդեոում սունկ էր ծախսվել։ Շերով կար տենց վիդեո, չէ՞։ Ժողովուրդ, հիշում եք, որ ես ուզում եի, անդադ ասում էի, ես ուզում եմ սրանից ծախվի, սրանից ծախվի։ Մի րոպե, ես բան ցույց կտամ հեսա։ Մի հատ սրտս կա, հիշեք, էլի, խնդրում եմ։ Ու մեկ րոպե, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, հազար ներողություն։ Ահա, 3 հատ այդ դրանից ունեմ։ Չհաշված որ մի 5 հատ, 6 հատ, չհաշված որ մի 10 հատ է երևի ծախսել եմ։ Այսինքն իմ մոտ փախտս բերում է ու շատ-շատ է դրանցից ելնում։ Ժողովուրդ, ու հիշում եք, այն վաղ իմ վիճակը վատ էր ու իմ փողերը շատ քիչ էր։ Ահա որ քիչ էր։ Ես էդի ուղղել եմ։ Ինչ, ոնց եմ ուղղել, դուք նայեք իմ փողերին կտեսնեք։ Դաժե որ լավ հասկանանք, ես սենց կանեմ, սենց կանեմ։ Տեսակ, ես ուզում եմ հասկանամ, ոնց անեմ, որ իմ լեզուն փոխվի։ Ես մի անգամ իմ ակաունտից հելա մտա, լեզուս վերջ։ Ժողովուրդ, նայած վիդեոն որ գցում եմ, այս վիդեոյից մի օր հետո լինելու է update, այսինքն նորացում։ Կամ այս վիդեոն հենց գցել եմ, նորացումը արդեն եղել է։ Ես չգիտեմ էլի վիդեոն երբ հանգնում, ես կարող այսօր գցեմ, վաղը դուրս գա, օրինակ։ Դե YouTube-ը տենց բան ունի։ Ես դե որ ծրագիր չունեմ, ավելի ճիշտ ունեմ, մոնտաժում եմ վիդեոները, բայց ճիշտը որ ասեմ, այս պահին մի քիչ դժվար է, YouTube-ը մշակում է լավ իմ վիդեոները գցելուց առաջ, նոր գցում է։ Ժողովուրդ, էսի հիմա կարծնեք, էս ինչի է սրտիկել, սան։ Ես ես կասեմ, որ մի հատ սրա ուժեղացումները նայեք։ Մի րոպե, չէ, էս չի։ Gold, Frozen, Shocked։ Մտածում եք, հա, ինչ պետք է լինի։ Ժողովուրդ, մեկ րոպե էլի։ Ժողովուրդ ջան, ես հիմա պետք է տեղ գնամ, ձեր համար մի վայրկյան, իմ համար մի քանի րոպե։ Մի րոպե։ Ժողովուրդ ջան, ես եկա տեղ։ Օ, даже մինչև գալը ստոկը թարմացվել էր։ Լեգենդար ձվից կարող է ընկնի այ էս արջը ամենաքիչ տոկոսով, որը սարքում է մի քանի տոկոսով, մի քանի րոպե մեկ, կամ սարքում է frozen կամ chilled։ Այդ frozen կամ chilled-ը ոչ եմ կարող բացատրեմ որոնք են։ Հա, frozen-ը այս է, որ սրա վրա կա, chilled-ը, որ ես մի բան chilled ունենամ, ցույց կտամ։ Ժողովուրդ, էս դրա մի հատ է, էս Gold Frozen Chocolate-ի, ես ծախեցի ու աշխատեցի մի միլիարդ։ Ես ուղղակի այդ վաղ շոկի մեջ էի, ոնց կարա էդի։ Այդքան արժանա, բայց ավելի լավ, ինչու՞ չէ։ Նորացում ա даже եղել, ինչևէ, ու ավելացել է ես մի սենց մեղու։ Ինքը սենց ես իմ ինչեր ա ծախում, մտնում հոպ, առա, ամենալավ բանն է, կարա ընկնի sunflower, որի շանսը 0.5% է, բայց էդի ամենալավը չի։ Ավելի լավ կա դրանից, չգիտեմ, սա ասում եմ, որ էդի ավելի լավն է, էդի purple եսիմ ինչն է, purple եսիմ ինչ կա տենց, ինքը ավելի լավն է, ասում են, քան sunflower-ը, որտեղ sunflower-ը մի հատ է, չէ, այսինքն լիք անverջ կարաս կախես, ուղղակի մի հատով աճում։ Իսկ այդ purple եսիմ ինչը աճում է մի քանի հատով, աճում է մի քանի հատով ու անverջ է։ Սա ասում են, որ էդի ավելի լավն է։ Մեր եթե ընկավ այդ երկուսից մեկը, մենք ուղղակի շատ լավ է։ Բայց էսի էս մի օրից մինի update ա լինելու, այսինքն էսի չի կորելու։ Մի ամսից է նենց update լինելու, որ էս է կորի։ Ու սարքողը update-ների օրը գժվում է, էլ շոկոլադ անձրև, էլ շոկոլադից անձրև, ուժեղ կայծակ, ինչ ասես անում է։ Եվ բացեցին։ Ամենավատ բանն այն ռոզաներ, երկրորդ ամենավատը Fox Glow, ու ինձ ընկա Fox Glow, բայց ես ունեմ երրորդ ամենալավից, դա Pink Lily-ն է։ Ես Pink Lily ունեմ 1, 2, 3, 4, մի 8-9 հատ։ Ժողովուրդ ջան, դե ինչ, այսօր համար պատրաստել է այսքանը։ Պականեր, կհանդիպենք շուտով։